Նիհարելու ժամկետը բացարձակապես կարևոր չէ։ Մեկը 20 կիլոգրամ նիհարում է 4 ամսում, իսկ մեկ ուրիշը 6 կամ 8 ամիսների ընթացքում։ Իրականում տարբերություն չկա այն իմաստով, որ դա այդքան էլ կարևոր չէ, քանի որ կա ավելի կարևոր բաներ, այն որ մարդը փոխվեց նիհարելու ընթացքում։ Եթե մարդ չի փոխվել, նրա սովորությունները չեն փոխվել, նրա վերաբերմունքը սննդի, սեղանի շուրջ նստելու, ճիշտ գնումներ կատարելու չի փոխվել, ապա կշեռքի վրայի թվերը կտան ժամանակավոր էֆեկտ։ Որոշ ժամանակ անց կշեռքի վրայի թվերը վերադառնում են իրենց նախնական դիրքին, եւ ես կարծում եմ, այս գործընթացում նպատակը, շարժառիթը պետք է լինի ոչ թե կշեռքի վրա գեղեցիկ թվեր տեսնելը, այլ լինի քեզ փոխելու նպատակը։ Եվ դա չի նշանակում, որ դուք պետք է հրաժարվեք ամեն ինչից եւ վերանայեք ձեր բոլոր արժեքները եւ դառնաք լրիվ ուրիշ մարդ։ Ոչ, իհարկե, նույնիսկ դա անհնար է։ Խոսքը գնում է սննդային որոշ շտկումների մասին եւ վերջ, եւ դա այդքան էլ դժվար չէ։